Thank you.
Այն ծառից պետք է ասեք մի քիչ շատ դնես Ստեփանը, կա շատ սիրուն գույն։ Են կարմի բան, հա։ Կանաց, կանաց գույնը ինչա գոչ։ Հա։ Սամը գլխավոր խորանն է, փոշմոսի հոսպիտալ։ Նա սուրնի գոյս քաչելագործի խորանն է, ծեր սուրնի փոշմոսի։ Այդ տոների դնդեց դիպատարակ։ Ժորժա բարձես տոների շնորհակալություն։ Ուրախ եմ, ուրախ եմ։ Ուրեմն լավ աստացել էր Կարոլից հետ աշխատանքից։ Չէ, լավ, նայեք, որտե՞ղ է քարը։ Հանի դուստամ է։ Հանի դուստամ է։ Տարբեր է։ Ձալ մեր շատ ցավ։ Ասել եմ։ Ահա, հասկացա։ Ճիշտ դիտա բանն է։ Նույն։ Ահա, ավելացած է։ Ոսա։ Հասկացա։ Բրդծրել ենք էլ էլ։ Բարի դրամատուրգություն ու հաջողություն։ Շնորհակալություն։